Գազի ժամանակավոր հանձնաժողովի կազմում լինելով հայազգային կոնգրես խմբակցության քարտուղարը սկզբում ակնկալում էր, որ արդյունավետ աշխատանք կլինի, սակայն հուսախապ է եղել։ Հովիկ Աբրամյանին տաբու դրվեց, հստակ արտահայտված, որ Տիգրան Սարգսյանի քեֆին չպետք է կպնես, հներին անդրադառնալու իրավունք չունես։ Հաջորդ քայլը տեղի ունեցավ, Արմեն Մովսյանին Սերժ Սարգսյանը վերցրեց թևի տակ, նշանակեց խորհրդական, Տիգրան Սարգսյանին նշանակեց ուրիշ պաշտոնի, սա նշանակում էր, որ իրենք անձեռնմխելիության դաշտում են։ Միջդեռ պարոն Մանուկյանը հանձնաժողովի անդամ է դարձել, ապացուցելով, որ հնարավոր է էժանացնել գազի սակագինը։ Համեստ հաշվարկներով $30 կարելի է իջեցնել, մի քիչ ավելի գոտիները սեղմելու դեպքում, որ այլ լրիվ հնարավոր է, մինչև 25% կարելի է իջեցնել, մինչև $50։ Գազի հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը բարկացած էր տիտանական աշխատանք են արել ու արժանահավատ տեղեկատվության պաշքի ընկնող հաշվետվություն են ներկայացրել. 10,000 փաստաթուղթ ուսումնասիրել, 10 էջ առաջարկություն արել, իսկ ահա իրենց քննադատում են։ Մեզ ցիտելով կիսատ-պռատ, համակարգի մասին լավ չիմանալով, կարողանում եք ընդհանուր պատի տակ եզրակացություններ անել։ Բարի եղեք բարոյականության կողմը պահպանել բոլոր ժամանակներում, ոչ թե օրվա կեսը բարոյական ենք, օրվա մյուս կեսը ոնց հարմար է։ Անդիմադիր պատգամավորները արձագանքեցին Վարդան Այվազյանին։ Սերտ կրկոտ երույթից հետո պետք է ասեմ, որ չարշարանքի տապ աշխարհանք լավ է աշխատել։ Ինքն էլ շատ ուզում էր, որ մենք ասենք այդ խախտումները, որովհետև քաղաքական կոնյուկտուրան թույլ չէր տալիս այս խնդիրներ ներկայացնել կառավարությանը։ Ազգային ժողովը ավարտեց գազի ժամանակավոր հանձնաժողովի հաշվետվության քննարկումը և այն ընդունեց իգիտություն։